որ մեր դիկորոշումները մի փոքր հիմնավորենք։ Տեսեք, այն ինչ որ ասում է պարոն Մինասյանը, առաջի հայացքից շատ դրամաբանական է, բայց իրականում ես կարծում եմ, որ այստեղ մի քիչ չափազանցություններ կան, քանի որ օրինակ վարչապետի, ազգային ժողովի նախագահի, անգամ հանրապետության նախագահի ինչ որ մեխանիզմներ կան, որ կարելի է դադարեցնել նրանց այդ պաշտոնավարումը, պատգամավորի դեպքում դա բացառված է։ Հետևաբար այդ իրավունքը տարածել պատգամավորներին այնքան էլ ճիշտ չի, որտեղ պատգամավորը ընտրվում է 5 տարով կամ 4, նայած հիմա ինչ փոփոխություն կլինի սահմանադրությունը։ Երկրորդը, մենք երբ որ խոսում ենք անձի իրավունքների պաշտպանության մասին, առաջի հայացքից թվում է, թե նորմալ հարցադրում է, բայց կա նաև պետության պաշտպանության խնդիր։ Եվ երբ որ խոսքը գնում է նրա մասին, որ անձին ճանաչել ոչ ցանկալի պետության ներսում, ես կարծում եմ, որ այդ պարագայում պետության, իհարկե ես շատ հղկված չեմ արտահայտվի հիմա, նախապատրաստված չեմ այս թեմային հատուկ, բայց մենք պիտի հաշվի առնենք իմ կարծիքով օրենսդրությունը մշակելուց, ոչ թե որ ստերիլ աշխարհի ամենալավագույն օրենքը ընդունենք, այլ ելնենք մեր իրավիճակից, մեր իրողություններից և մտածենք օրենսդրությունը որքանով է համապատասխանում կոնկրետ իրավիճակին։ Մենք բացահայտ այսօր տեսնում ենք, որ կան բազմաթիվ ուժեր, որոնք այս կամ այն ճանապարհով փորձում են ներազդել մեր ինքնության վրա, և մենք մեր պետությունը պետք է պաշտպանենք այդ նման ազդեցություններից։ Եվ այստեղ պետք չի, որ ամեն անգամ ուրեմն պետական ինստիտուտները պարտավորված լինեն հիմնավորելու իրենց դիրքորոշումը։ Խոսքը գնում է այլ պետություններում ապրող անձերի մասին, Հայաստանի Հանրապետություն մտնելու մասին, խոսքը չի վերաբերում Հայաստանում ապրող քաղաքացիների իրավունքներին։ Երրորդը, որը շատ կարևոր է, տեսեք, անցյալ անգամ ես ասեցի, մենք ասում ենք, հիմա ես ավարտեմ, չեմ ճնշել, համազգային, երբ որ մենք ասում ենք, իմ մոտ հարց առաջանում, եթե խոսքը գնում է տասնյակ կամ 7-8 միլիոն հայության մասին, այդ ընդհանուր համազգայինը ով է որոշում, որտեղ է դա որոշվում, հետո՞ւմ է իրավունքը վերապահված, որոշի, որ սա է համազգայինը, չկա տենց մարմին, ու չէլ կարող լինել ու սխալ կլինի, որ լինի։ Երբ որ մենք ասում ենք համազգային, կապված Հայաստանի Հանրապետության հետ, մենք նկատենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հավաքական շահը, մենք կարող ունենանք համազգային երազներ, համազգային ծրագրեր, բայց դա երբեք չպետք լինի պետության պարտականությունը ծառայել դրան, որովհետև հայրս է, ով է դա որոշել։ Մեկը համազգային համարում է սա, մյուսը համազգային համարում է նա, որ մարմինն է որոշում, որն է։ Ուրեմն այդ հարցը, երբ որ մենք բերում ենք պետության, կոպիտ ասած, պարտականության մեջ ենք մտցնում, մենք թույլատրում ենք պետությունը և վտանգում ենք այդ պետությունը։ Այդ խնդիր է, որ ցանկացած նասի իմ պատկերացմամբ համազգայինը շահ է, շահը սա է, պետության քաղաքականությունը վնասում է, չի նպաստում, կարա բանավեճ լինի, բայց պարտադիր նորմ չի կարա դա կրի, չի կարա դա լինի, ես անցյալ անգամ ասեցի, ուզում եմ կրկնեմ, այսօր Հայաստանի Հանրապետությունում կան գործիչներ քաղաքական, կազմակերպություններ, որոնք իրաց համարում են վեր պետական, և բաց այդ նրա մասին խոսում է, ասում է, մենք վեր պետական ենք, բայց ես վեր պետական մարմնում ինչեր է կատարվում, ոնց է որոշվում, ով այս բոլոր ես կարծում եմ այս օրենքը շատ կարևոր է և շատ տեղին փոփոխություններ են ունենում, և կարծում եմ ճիշտ կլինի, դա շատ ճիշտ է գրված, կանոնակարգում հատուկ կարծիքը պետք է հնչեցվի, որ մեր ժողովուրդը հասկանա, ով ինչպես է մտածում, ով նորմալ է, կհասկանա, կգնահատի, հազարդ անգամ ընտրուսներ կլինեն, վերաբերմունքը ցույց կտա։ Շնորհակալություն։